Տկոտինին եւ Ֆրանսայի սենատի պատվիրակությունը Գորիսի շրջանին մեջ Եվրամիության առաքելության բարեգին միացած են։ Պուտին եւ Փաշինյան կկարողանան անցամ քննարկել շարք մհրադափարձեր Պեսկով։ Ադրբեջանը մեր տաշնագիցն է, որուն հետ բազմաթիվ ընդհանուր շահեր ունինք Պեսկով։ Մոսկվայի մեջ Պուտին եւ Ալիև դարաձաշրջանային խնդիրներ քննարկած են։ Հայաստանի եւ Ադրբեջանի դարաձկային ամբողջականության ճանաչումը առանցքային սկզբունք է Կոլոմինա։ Ամերիկայի կոնգրեսը օրինակից մը կպատրաստի Ադրբեջանի ղարավարության խումբը պաշտոնյաներու նկատմամբ պատժամիջոցներու մասին։ Էրդողան 12 տարվան մեջ առաջին անգամ Իրաք այցելեց։ Միջուկային դերություններուն միջև ուղագի ռազմական փախման սպառնալիք կա Լավրով։ Լեհաստան պատրաստ է իր տարածքին մեջ ամերիկյան միջուկային մարտակղխիկներ տեղակայելու։ Ուկրաինան Սևաստոպոլի մեջ ռուսական ռազմաձովային ուժերու նավու չախչխման մասին հայտարարեց։ Քուրգանի ամբարդակին մեջ արտահոսքեր եղած են դարհանում կընթանա։